Ես չեմ բարանում այս խոսքը ասելու, մեր նորորյա լեգենդ դարձած Քյարամ Սլոյանի մասին, իր երգը այստեղ կբարձրաձայնի մեր ժողովրդի սիրելի և հայտնի երգիչներից Համիկ Թամոյանը։ Պիտի ասել, որ միջև Համիկի Էզդիկի կամ Եզդերեն երգը համացանցում արդեն տարածվել է նաև հայերեն երգ, ով երգում է նաև Քյարամ Սլոյանի մասին։ Ես ուղղակի մի խնդրանքով ուզում դիմել բոլոր երգիչներին, բոլոր ստեղծագործողներին, որևէ տարբերակում չդնել մեր որևի հերոսի միջև։ Բոլորն են մեզ համար նույն, մեր Համլետին և վերջապես հենց մեր Քյարամին, Քյարամքը։ Ելիխուշկը բրետ ազիս, էրս տրանա, դե պեշկեշ կրինի, շվո բիլանինա կերեմի կելեշ, շարվանի եզդի, կիժանի, գոլխը դկր Արմենստանի, ու դուդեի մխանիստանի, ճանգորի կետ, դվեր դժմն, ախա Կարավախարանգինդա։ Բյամ ամինա պենջեմ է տարի, բրամուսան ատլի պետ ետե, ու բյամ ապայ էլ է գեզի, համիս գրամն պեշ բալա, բալ ու բրա, ու դա է։ Հաջմի սերվոր ապողոր ռենգին կրի է Հով ճաբր խոնի կվասար ճմատ է դրեջին է Դո է աջեմ բի խովեմ Չինյոս որդը մեյդոնի խրով դկեմ
امیر خواسته تبرای ارمنیوه که تیه میدادا شهر گرانه هرم دوه دای مگری مدبینه لوید دای ملاد بپاریزه و بگره به همه زادای کافایه ներկաններնել են ուզվում, բայց ես չէի ուզենա, որ մենք կոտրվեինք, ես չէի ուզենա, որ մենք ընկճվեինք, ես կուզենայի, որ մենք հպարտ լինենք, որ մենք ունեցել ենք նմանապարտ զավակներ, ունեցել ենք հերոս որդիներ, ճիշտ է մենք պիտի տխրենք, ճիշտ է պիտի ցավենք, բայց ինչպես վերջերս է շատ մամուլում գրվում, մենք պիտի հպարտ լինենք, որ ունեցել ենք ասպիսի հերոս զավակներ, ես ստիված եմ մեկ անգամ էլ շնորհակալություն հայտնելու մեր երեկչին, ով իմ խնդրանքը չմերժեց։